10 տարի առաջ սպանվեց Հրանտ Դինքը։ Սերժ Սարգսյանը պետական ռեսուրսները օգտագործում է մարդկանց հետ հաշվեհարդար տեսնելու համար։ Բարի երեկո, եթերում Press Review-ն է, ես Արմենե Գեղամյանն եմ։ 10 տարի առաջ հունվարի 19-ին Ստամբուլում Հրանտ Դինքին սպանեցին։ Հետքը զետեղել է Հրանուշ Խարատյանի խոսքը, նվիրված Հրանտ Դինքի սպանության 10-ամյա տարելիցին։ Խոսելով Թուրքիայի հասարակության թուրքական ինքնությունը կրողների քաղաքական ազգայնականության մասին, Հրանտը դրա արտաքին օրինակներից մեկը բերում էր, այսպես ասած, բացերի և գոցերի, այսինքն փակերի միջոցով։ Սունիական ինքնությունը թուրք հասարակության անկյունաքարը դարձնելու էրդողանական ծրագիրն արդեն այնքան բաց գոց է։ Հրանտ Դինքը, խոսելով երկրի ընդհանուր ժողովրդավարացման մասին, անկասկած դրանով ինքնին հակադրվում էր քաղաքական գոցերին, և եթե նա հայոց ցեղասպանության մասին ոչ բառ չասեր, պիտի սպանվեր։ Հրանտ Դինքը գոցերի թշնամի էր ընկալվում, չնայած նրա պատկերացրած Թուրքիայում կրոնական իրավունքներում սահմանափակված գոցերը պետք է ունենային բացերին հավասար հնարավորություններ։ Գոցերի իրավունքների համար պայքարող Հրանտը ի վերջո գոցերի զոհը դարձավ։ Ապրիլյան քառորյա պատերազմին հաջորդած օրերին կառավարությունը բոցաշունչ ելույթներ էր ունենում և խոստանում, թե մարտական գործողություններին մասնակցած ժամկետային զին ծառայողներին տրվելու են արտոնություններ, բայց կրկին ամբյոնի մոտ հնչած խոսքը ոչ միայն այդ դահլիճի պատերից դուրս չի գալիս, այլ ինչ-որ միստիկ ձևով իրավիճակն ավելի է վատանում, քան մինչ այդ էր։ Հրապարակում լրագրող Սյուզան Սիմոնյանը գրում է. Բարձրագույն և հետբուհական կրթության մասին ՀՀ օրենքի 6-րդ հոդվածի համաձայն արդեն իսկ սահմանված է զեղչ։ Ըստ այդ օրենքի զորամասերում մարտական հերթապահության մեջ ընդգրկված պարտադիր ժամկետային զին ծառայության անցած ուսանողները կախված առաջադիմությունից կարող են օգտվել ուսման վարձավճարի առնվազն 30% զեղչից։ Փաստորեն ապրիլյան պատերազմի մասնակիցներին լրացուցիչ 20% զեղչ էր տալիս կրթության նախարարությունը, որը կտարածվի բոլորի և ոչ միայն լավ սովորողների վրա։ Բայց այս արտոնությունից մեր տղաները չեն կարողանալու օգտվել։ ԼՂՀ Հանրապետության նախարարությունը, ըստ մեր տեղեկությունների, ներքին հրաման է արձակել զորացրվողների փաստաթղթերում ապրիլյան պատերազմի վերաբերյալ գրառում չանել, մարտական գործողություններին մասնակցելու վերաբերյալ նշում չդնել, ոչ մի փաստաթուղթ չտրամադրել։ Հրապարակը փորձել է բացատրություն ստանալ ԼՂՀ Պաշտպանության բանակից, և ԼՂՀ Պաշտպանության բանակի մամուլի պատասխանատու Սենոր Հասրատյանը պատասխանել է, թե տեղյակ է, որ բողոքներ կան, բայց խնդրին ծանոթ չէ ու որոշումներ կայացնողն էլ ինքը չէ։ Առաջարկել է այդ զինվորներին բողոքներ գրել ԼՂՀ Պաշտպանության նախարարությանը։ Սյուզան Սիմոնյանի այն մտահոգությանը, թե զինվորները լռում են, որովհետև վախենում են, Սենոր Հասրատյանը պատասխանել է, թե ուրեմն վախկոտ մարդը տենց էլ պետք է ապրի։ Լրագրողը նաև նշել է, որ ահազանգեր կան, որ ԼՂՀ-ի զորամասերի հրամ կազմը զորացրվող զինծառայողներից խլում է Արցախից Հայաստան հասնելու համար նախատեսված 10,000 դրամը։ Խոսնակը դրան էլի պատասխան նախատել է. «Մեր հասարակությանը պետք է սովորեցնել, որ ոչ թե պարզապես բողոքեն, այլ իրենց իրավունքների համար պայքարեն. Դուք հայոց բանակի շարքայինին եք պաշտպանում, մի օր էլ հայոց բանակի հրամանատարին պաշտպանեք, մենք էլ մի քիչ ոգևորվենք»։ Ստացվում է, որ խոսնակի պատկերացմամբ լրագրողի աշխատանքը ոչ թե եղած խնդիրների մասին բարձրաձայնելն է, այլ սրան նրան գովաբանելը։ 2016 թվականի հունվարի 1-ին Ազատության հրապարակում ոստիկանների հետ բախումից հետո ձերբակալվեց հիմնադիր խորհրդարանի անդամ Գևորգ Սաֆարյանը, որը մեղադրվեց ոստիկան Գեղամ Խաչատրյանին հարվածելու մեջ և օրերս դատապարտվեց 2 տարով։ Հայաստան 24-ի եթերում Հելսինկյան կոմիտեի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սակունցը, խոսելով Գևորգ Սաֆարյանի և մյուս քաղբանտարկյալների մասին, նշում է, որ Սերժ Սարգսյանը պետական ռեսուրսները օգտագործում է մարդկանց հետ հաշվեհարդար տեսնելու համար։ Այս մարդը, եթե այդպես կարող ենք ասել, Սերժ Սարգսյան կոչեցյալը, անձնական քինախնդրության մակարդակի հասցնում իր վերաբերմունքը առանձին գործիչների, առանձին մարդկանց նկատմամբ զուտ են բանի հիման վրա, որ ինքը անձնապես կարող է վիրավորված լինել։ Սա ուղղակի անպատկերացնի, այսինքն ամբողջ պետական ապարատը, ռեսուրսները օգտագործում է անձնական նպատակներով, առավել քան այլ ապացույց, այլ հիմնավորում, քան սրանք, այդ իմ նշած փաստերը և այդ գործողությունը չկա, որի ցույց հատած և իր էությունը, և իր կառավարման էությունը, և բնույթը։ Հասկանալ չէ, այսինքն մեր մոտ քաղբանտարկյալները 2 տեսակ կան, քաղաքական գաղափարների համար, որոնց ընդհանուր, հա,
Եվ դրանից առանձնացում են նրանք, որոնք իրենց գործունեության մեջ արտահայտություն են թույլտվել, որոնք կարող են ընդունել որպես անձնական վիրավորանք։ Եվ իր համար անձնական վիրավորանքը շատ ավելի կարևոր է, որտեղ դրանց համար հատուկ ուրեմն ռեժիմներ է ստեղծում։ Ես չգիտեմ, դա ճիշտ ասած ինչ անուն ասել, դա վրեժխնդրություն ասել, թե անձնական իշխանության ամենա, այսինքն դա գաղափար, քաղաքական նպատակահարմարություն, նույնիսկ բեռնապետի տեսակետից դա վերանում է։ Ինքը սկսել է նույնականացնել իր անձը իշխանության հետ, հա, ինչի համար, որովհետև իշխանության լծակները դոկտորացում են իր անձնական հաշիվները լուծելու համար։ Սա դրանից ներքև, հա, կամ դրանից ցածր այլ բան վարք կամ վերաբերում դժվար է պատկերացնել։ Իսկ արտահայտության նախարարը պնդում էր, թե մեր երկրում քաղ բանտարկյալներ չկան։ Եվ ոչ միայն արտահայտության նախարարը, մեր պետպաշտոնյաները միջազգային տարբեր հարթակներում սիրում են պնդել, թե իրենք ժողովրդավարության և ազատության ջատագովն են, բայց այն, որ իրենց քաղաքական հայացքների համար մոտ 70 մարդ այսօր ճաղերի ետևում է, բոլորովին այլ բան է փաստում։ Հաջողություն։